Ասեմ, այս փաթեթի մեջ կա նաև համազգեստի գրելու հետ կապված խնդիրներ, ոչ մեկիս համար գաղտնիք չի, որ համազգեստ գրում են նաև մասսայական միջոցառումների ժամանակ, երբ որ դա ծառայության հետ ոչ մի խնդիր չկա, դրանով այսպես շահարկումների տեղ են տալի, որ համազգեստով տղերքը ստեղեն, համազգեստով տղերքը ընդեղեն, բայց համազգեստով տղերքի տեղը ուրիշ տեղ է։ Երեկ էլ նայում եմ այդ տհաճ միջադեպից հետո երկու պատգամավոր ասում են, մենք հանդիպեցինք մեր գործընկերոջ հետ եւ նա մարտական էր տրամադրված, այսինքն պետա իրավականում մարտական գործողություններ եղել եւ մարտական տրամադրություններ շարունակվում են։ Այ մարտականի հետ կապված բնականաբար մենք ասելիք ունենք եւ նաեւ բանակը անելիք ունի, որպեսզի բոլորս էլ այդ մարտական տրամադրությունները ծառայեցնենք մեր երկրին եւ մեր երկրի համատարությանը։ Ես կարծում եմ, մեր հանձնաժողովի բոլոր անդամները համակարծիք են եւ դժվար թե մեր հանձնաժողովում նման տրամադրությունները դառնան անկառավարելի։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, եթե ես ունեի հարց կապված նաեւ որոշ կարգավորումներ ծառայության ընթացքում իրավախախտներին դեպի զինվորական ոստիկանության ծառայության ավելի խիստ ծառայության ընթացքի մեջ ծառայությունը շարունակել, այլ ոչ թե տանել միանգամից քրեական հոդվածներով, այդպեսի առաջարկներ կան, եւ տարիքային այդ խումբը, որը որ նաեւ զինված ուժերի ղեկավարության կողմից կարող է որոշվի, որ օգտագործվի մեր տարբեր օղակներով, դրա մասին մի երկու խոսք, եթե ասելիք ունեք, ասեք, որովհետեւ այս ամբողջը ըստ էության այն կարգավորումներ են, որը բանակը տարիներ շարունակ այսպես իրավրեն կապած գնացել է, եւ հիմա ուզում է այդ ամբողջից սկսի կամաց-կամաց ազատվել, որ վաղը չասեն այս հեռախոսի պատճառով սիրացի հետ զանգ չունենալուց մեկ ինքնասպան եղավ, մեկը դրույքներ արեց, մեկը չգիտեմ ուրիշ պատմությունների մեջ չէ, դա միայն հեռախոսը չի, ամեն ինչ պետք է լինի կազմակերպված կարգ ու կանոնի խիստ պահանջների պարտադիր կատարման տիրույթում։ Եթե բան ունեք, նախ կարգապահության ամրապնդման եւս մեկ գործիք է այստեղ ներառվել, որը կարծում եմ բավականին արդյունավետ է լինելու։ Խոսքը վերաբերում է կարգապահական վաշտին։ Ինչպես գիտեք, զինծառայողներին կարգապահական խախտումներ թույլ տալու համար տեղափոխում են կարգապահական վաշտ, եւ այսօր գործող օրենսդրությամբ զինծառայողները կարգապահական վաշտում գտնվելու ընթացքում շարունակում են համարվել զինծառայող եւ այդ ժամկետը հոսում է։ Այս փոփոխություններով այլևս ծառայության ժամկետ չի համարվելու կարգապահական վաշտում գտնվելու ընթացքը, այսինքն այն իրավախախտ զինծառայողները, ովքեր հնարավոր մարտական հերթապահությունից կամ զորամասում տեղի ունեցող պատշաճ մարտական պատրաստության կամ ֆիզիկական պատրաստության հետ կապված այդ դասընթացներից զերծ մնալու արտոնյալ վիճակում գտնվելու համար հայտնվում են կարգապահական վաշտում, եւ ապա այդպես անընդհատ կարգապահական վաշտում խախտումներ կատարելուց հետո իրենց ժամկետն ավարտելով զորացրվում, այսուհետ նման հնարավորություն իրենք չեն ունենալու, եւ այդ կարգապահական վաշտում գտնվելու ժամանակահատվածը չի հաշվարկվելու որպես պարտադիր ժամկետային զինվորական ծառայության ընթացք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, սա իմ համար ամենակարևոր փաթեթի մեջ ներառված գաղափարն է, որտեղ ես դրամարել 24 ժամը շատ ճիշտ է, օր առաջ սա պետք է լինի, սա կտեսնեք ոնց է ազդում ծառայության որակի վրա։ Մնացած ամեն ինչն էլ ազդելու է, բայց սա առաջնահերթ, որտեղ ոչ մեկի չուզենա կարգապահությունը խախտելով հավերժ մնաց առողջության մեջ։ Չէ, պետք է ինքը իր վրա աշխատի, նաև մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ մարդը ինքը կարողանա այդ վիճակը, որը դրել է իր մեջ, որ ինքը ամեն ինչի ունակա, պետք է դա բացառվի բանակում ծառայության ընթացքում։